նրակվեն մեզ միակ ելքն է ստարեկությունից դուրս գալուց, այո ասել է, եթե ցանկանում եք շարունակել ապրել ստարեկության մեջ, դա ձեր գործն է, ոչ քրյարկեցին, բայց ես հավատացած եմ, որ մեր ժողովուրդը անպայման վերջիվերջո խելքի կգա, ասում են թե որտեղ ես մենք պիտի հաց ստանանք, որտեղից ինչ նա ստանանք, ինչ է նշանակում դար 70 տարում դուք գիտեք Հայաստանից ինչքան հարստություն է տարել խորհրդային իշխանությունը, միակ մեզանից տարած ոսկի, մոլիբդենը, ոսկին ու մոլիբդենը և պղինձը, բավական է, որ մեր ժողովուրդը հիակատա և ընտիր ապրի, ոչինչ մենք սեփական չունենք, երբ ես քաջարան գիրքը էի գրում, 6 ամիս քաջարանում ապրել, քաջարանի ամբողջ հարստությունից 1/1000%-ն էլ չի տրվում քաջարանցիներին, բոլորը միութենական է, քիմիան միութենական է, ամեն ինչ է, մենք պետք է մեր ազդիվ մարդկային բարեկամությունը շարունակենք խորհրդային միության բոլոր ժողովրդների հետ, կրկնում եմ, բացի փուլք Ադրբեջանի, բայց մենք չենք ուզում մնալ խորհրդային միության բռնակալ կայսրության լոցի. Essa aí.